Ուզում եմ ձեզ հյուրասիրեմ իմ սառեցրած հատապտուղներով։ Ճիշտն ասած, սա մի քիչ հանել եմ, որ տամ երեխաներին, հալած ա մի քիչ։ Սառնարանում պահում եք։ Հա, դնում եմ սառնարանում, սառնախցիկում ավելի շուտ։ Սա ճիշտն ասած բերել են անցած, նախանցած տարի բան են, կաթիլային ենք հաշալ։ Մենք էս կաթիլայինից համ ամփուշմուշ ենք հաճեցրել, համ մալինա ենք հաճեցրել, ընկույզի ծառեր ա եղել, սա մեր բոստանի մալինան ա, սառեցրել եմ, ամեն անգամ հանում եմ, սա հոնն ա, իսկական կաթուկ տված հոն ա, որ հանում ես, ինքը սառած ա լինում, հետ ա գալիս, լավ կաթուկ հոն ա լինում։ Երեխեքը ձմեռը թարմը միրգ են ունենում, ուտում են։ Հիմնականում զբաղվում ենք դաշտավարությամբ, ասեք, մեր բոստաններով։ Անցած տարի դրել էի ինկուբատոր են նվեր տվել գյուղի ժողովրդին, անցած տարի ճուտ են տվել, հիմա արդեն ձվատու հավեր են դառել։ Լինում ա, որ ասեք, տնական միս են ուզում, բան են անում, մենք մորթում ենք, տենց լավ ա էլի, բիզնես ա էլի համարյա, տենց։ Նե նորից ինկուբատոր եմ դրել, ճտերը հանել են, 95 հատ ճուտ ա հանել, 104 տեղանոց ինկուբատոր ա։ Պադվալում ենք դրել բանա ինկուբատորը, որովհետև ցուրտ ա եղել։ Ստեղ մի փոքր անկյուն ենք ստեղծել։ Սենց լույսերը կախել ենք։ Դե հիմա հələ նորմալ ապրում են, տեսնենք ոնց կլինի։ Ջերմաչափը կախում եմ, տաքությունը նորմալ պահում ենք։ Բան եք վառում, թե լույսը հերիքում ա։ Չէ, լույսը հերիքում ա, ինքը շիկացող ա, էլի էս լույսերը։ Ջուրն էլ եռացնում եմ, փոքր երեխու պես պահում եմ, եռացնում եմ, սառեցնում։ Դեղերն էլ հետը տալիս եմ փորիկի համար, որ լուծը չկպնեն։ Ես մեծ սիրով եմ անում, ընդհանրապես ինձ մոտ մի հատ բան կա, էլի բնավորության գիծ ա երևի, որ ասեք մի գործին ես կցում եմ, այդ գործը պիտի անեմ, ես լրիվ սրտանց եմ անում։ Եթե ինձ այդ գործը դուր չի գալիս, ես չեմ զբաղվում այդ գործով։ Ճիշտն ասած, խնձորի ծառերը բանը չորացել էր։ Էն կողմի վրա լիքը տնկել եք, ամեն ինչ էլ ունեք, ամեն սորտից։ Ստեղ է թեթենի եք տնկել, թութ պիտի լինի, հələ որ ստեղից չեք օգտվում, բայց ես մեծ ծառերից օգտվում ենք։ Զբաղվում ենք էլի հողագործությամբ։ Հիմա արդեն էդ ա մնացել, տենց այնքան էլ ազատ տարածքներ չկա, բան չկա, որ ասեք ոչխար կպահես, ասենք տավարը մի քիչ շատացնես, բան արոտավայրերը քիչ են։ Այնքան որ ինչքան ինչ կա, յոլա են գնում դրանով։ Դե լավ գյուղ ա, երիտասարդ գյուղ ա, նենց չի որ վատ ա։